Վերջին մեկ շաբաթվա ընթացքում Ռուսաստանից Հայաստան ժամանած 69 քաղաքացիներ պետրեգիստրում գրանցել են ԱԶՄ-եր, որոնք գործունեություն են ծավալելու տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում։ Սահմանապակ պատասխանատվությամբ 11 ընկերություն ևս գրանցվել է ՏՏ ոլորտում, որոնց մեջ ևս կան Ռուսաստանի քաղաքացիներ։ Պետական ռեգիստրի գործակալության պետը հայտնեց, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքում գործակալության աշխատակիցները գեր ծանրաբեռնված են աշխատում։ Հունվար ամսվա ընթացքում մենք ունեցել ենք ՌԴ քաղաքացիների 21 ամենազը գրանցված հաշվառված ամբողջ հունվար ամսին ուշադրություն դարձրեք մի ամսվա մարտի 7-ին մենք ունեցել ենք 81 ՌԴ քաղաքացի անհատներ ներկայացել հաշվառված օտարերկրյա քաղաքացիների դեպքում ձեռքով պիտի հավաքեն մեր օպերատորները դրանից աշխատանքը օբյեկտիվ պատճառներով իհարկե երկարությամբ Ռուսաստանի ժամանած քաղաքացիները նախկինում միանգամից գնում էին Գառնի Գեղարդ Հայաստանի այլ տեսարժան վայրեր, սակայն հիմա միանգամից պետ ռեգիստրի գործակալություն են մտնում։ Ռուսաստանի ժամանածները նաև պատրաստ են գործունեություն ծավալել լոգիստիկ ոլորտում։ Այս ոլորտում արտասահմանցիներին գրանցելն էլ ժամանակատար է, քանի որ նրանց գրանցումը կատարվում է ձեռքով։ Այս օրերին պետական ռեգիստրի գործակալությունը կրկնապատկել է իր մարդկային ռեսուրսները։ Մեզ մոտ սպասարկման սրահում ուժերը կրկնապատկվել են մեր մարզային գրասենյակների աշխատակիցների և սովորաբար օպերատորի աշխատանք չիրականացնող այլ աշխատակիցների, այլ բաժինների աշխատակիցների միջոցով։ Ռուսաստանից ժամանած որևէ քաղաքացի մարտի 10-ի դրությամբ չի լուծարել պետրեգիստրում գրանցած իր ընկերությունը։ Հաշվի առնելով վերջին մի քանի օրերի ծանրաբեռնվածությունը, պետական ռեգիստրի գործակալության նուղված դիմումների աննախադեպ քանակը, արդարադատության նախարարությունը առաջարկում է նաև օգտվել e-register.am կայքում առաջարկվող առցանց ծառայություններից։ Նաիրի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։